Քո աշխատանքային ժամանակ, որ աշխատել էիր, տրանսպորտ գոյություն ուներ, աշխատում էինք։ Ես ինքս Տաշիրից եմ եկել, ունեմ տրանսպորտ, բայց տարեթիվը 9 է, բռնեցին, շտրաֆ կերեցին 350,000, մեքենա չի ասում, շտա լավ, ճանդամին է լինի։ Այդ 5 մեքենաները բերեք, գոնե աշխատենք Տաշիրում։ Տաշիրը գիտես քաղաք, ռայոններում, բանը ոչ մի տրանսպորտ գոյություն չունի, այդ հարցը ոնց է լուծել։ Միջքաղաքական տրանսպորտ չի աշխատում։ Ոչ, տրանսպորտը ընդհանրապես չկա։ Քո ժամանակ եղել են ժամանակ։ Ես գիտեմ, որ եղել է, բայց ոնց կարա տրանսպորտ չաշխատի։ Հիմա ես այն ժամանակ աշխատել եմ որպես վարորդ, գյուղից գալիս էի քաղաք։ Իմ մեքենան 5 է, 90 թիվ է, 2000 թիվ է խոսքին։ Չի անցնում 5-ը, բռնեցին շտրաֆ տվեցին ցավատանը։ 350,000։ Այդ էլ ոնցով պետք է մուծես, անպայման պետք է մուծես։ Ես դա մուծից խելոք։ Հիմա ունեմ, բայց վախենում եմ որ աշխատեմ, որ բռնեմ, այդ պարտեն չունեմ, էլ հնարավորություն որ տան մուծես։ Երթուղայինի տակ էր քշում։ Երթուղայինի տակ էր քշում, այո, ախպերս։ Երթուղայինի տակ էր քշում։ Իսկ հիմա այստեղ երթուղային չկա, ես ճիշտ եմ հասկանում, դուք նշում եք, որ հիմա երթուղային չունեք։ Չունենք, այս արդեն 10 տարի չունենք մենք երթուղային։ Խոսքին ունեմ 1000 դրամ, 200 դրամ կտայի կգնայի, 200 դրամի տեղ բդառնեի, 200 դրամ էլ կտայի կգայի։ Alles 600 դրամ, այն 400 դրամին էլ մակարոն կառնեի կուտեի։ Բայց հիմի տաքսին 1000 դրամ տանեմ տամ, ոչ կարամ տեղ առնեմ, ոչ կարամ տունը կամ ցավատանեմ։ Այդ հարցերը լուծում տվեք։ Անկեղծ ասած ես չգիտեի որ այդ խնդիրը այդ աստիճանի բան կա։ Այդ խնդրեմ կա, հա։ Տաշիրում ներքաղաքային այդ խնդիրը կա, Ստեփանավան քաղաքում գծային երևի մի հատ ավտոբուս կա, աշխատում է երևի 4 տարի, ժամը 1 պտտվում է։ Գյուղերի հետ կապ գոյություն չկա։ Ռայոնները միջ կապը Մի տաքսիներ։ ավտոբուս, որ ինչ որ մի մարշրուտով կպտտվի, մարդկանց տեղափոխվի գոնե ժամը 1։ Հայտարարում, ձեր չի տալիս, սա ռայոններում այդ խնդրումը կա։ Մի րոպե, երբ որ տենդեր ես հայտարարում եւ տեսնում ես ձեր չի տալիս, ուրեմն սուբսիդավորում ես։ Պետությունը այլ ուղղակի մեխանիզմ չունի։ Եթե բիզնեսի համար հետաքրքիր չի հասկանում եմ կարող է ուղևորների քանակը քիչ է, ինչ որ բան չի անում, պետությունը սուբսիդավորում է տվյալ գիծը։ Ամեն մի ուղևորին հաշվարկով սուբսիդավորում են։ Ես անկեղծ ասած ես չգիտեի թե վիճակը այդպեսինն է։ Միջ քաղաքային Վանաձոր։ Ոչ թե լուծվող է, սա Ես գիտեմ ում եմ դիմել որ լուծում է այդ։ Նայ, պետության պարտականությունն է դա անել։ Եթե պետությունը չի անում, ուրեմն իր պարտականությունը չի կատարում։ Այդտեղ սրանք են իշխանությունը։ Միջ քաղաքային էլ չկա տրանսպորտ, տաքսիներ են մենակ։ Վանաձոր Ստեփանավան Վանաձոր Ստեփանավան ավտոբուս չկա։ ավտոբուս չկա։ Չէ, տաքսի։ Գծի տաքսիներն Ու քանի տարի է որ չկա։ Այս 10 տարի արդեն չունեմ, ցավը։ Հիմա լավ, 10 տարի է չունեք, ինձ մի հատ ասեք։ 21 թվականին։ ԿՊ-ն ինչքան, քանի տոկոս ձայն է հավաքել Ստեփանավանում։ 49։ Ինչքան 49-ն։ 49% ձայն է հավաքել Ստեփանավանում։ Լավ էլ արել է, որ ավտոբուս չի դրել։ Ասեմ, լավ էլ արել է, որ ավտոբուս չի դրել։ Բա Ժորժա, ավտոբուս չկա, բան չկա, գնում եք, քվարկում եք, ԿՊ-ին առավելագույն ձայներն եք տալիս, հետո ասում եք չկա, իհարկե չի Գալի լինում։ մեզնից ավտոբուսը։ Հետո գիտեք վատը ինչն է։ Ասա։ Որ մենք ընտրվենք, ասելու ենք, այս անցած անգամ նրանք ոչինչ բան չեն արել, էլի ընտրվել են, հիմա մենք էլ կարանք ոչինչ չանենք, էլի ընտրվենք։ Ճիշտ հասկացեք, ժողովուրդը իր քվեով պատժում այն իշխանությանը, որ իր խոստումները չի կատարում, որ վատ է վերաբերվում տվյալ դեպքում քաղաքացուն։ Հիմա եթե դու չես պատժում, ինքը համարում է, որ ինքը ամեն ինչ կարա անի։ Մարսելու է։ Խոսքին ասեմ քեզ, այն ժամանակ կարող է քեզ չեմ ընտրել, բայց դու էլի տրամադրել ես, չէ՞։ Մեքենա։ Աշխատում ես։ Էլի ես եմ մեղավոր։ Հասկացա, լավ է։ Լավ ճիշտ է խոսանք էլի, ցավը տան։ Լավ է, հա։ Տղայից գնում գյուղացին էլ համոզում։ Ժորժ ջան, բայց իսկապես շատ պարզ տրամաբանություն է ստեղ աշխատում։ Եթե իշխանությունը սովորեց, որ ինքը կարող է խոստանալ եւ չանել, այդ իշխանությունը լկտիանալու է։ Ձև չկա որ չլկտիանա։ Հա, իհարկե։ Բայց քաղաքացու ձևը իշխանության վրա ազդելու քվեն է։ Քվեով պատժում է։ Եթե իհարկե չի հասնում հարցը, չի հասնում հեղափոխական ինչ որ շարժումների եւ այլն, դա էլ է տարբերակ, բայց տվյալ դեպքով
մեր ժողովրդի իրոք մի զգալի մասը այնպես է արել, որ այս իշխանությունը լկտիացել է։ 21 թվականի իրենց նախընտրական ծրագիրը որ կարդում ես, եւ հետո նայում ես թե ինչ են արել, իրար հետ կապ չունի։ Ոնց էր երկու տարբեր ծրագրեր են։ Չի բռնում էլի։ Ոչ թե չի բռնում, ընդհանրապես ոչինչ բան չի բռնում էլի։ Ես հասկանում եմ, որ կարող է ինչ-որ մի իշխանություն գա, կարող է ինչ-որ ծրագրի մի բան խոստանա օրինակ 100%-ով անի, ինչ որ մի բան խանգարել է 80-ով անում։ Բայց որ գա ճիշտ հակառակը անի, սա ինչ ասեմ։ Պարշիտական կերտել է։ Այո, իհարկե։ Մոտեցեք էլի։